Սիրելի հայրենակիցներ, անցնելով խորհրդարանական կառավարման ձևի, սահմանադրությունը էականորեն ընդլայնեց ազգային ժողովի խորհրդարանական վերահսկողության լիազորությունների շրջանակը և գործիքակազմը։ Պարլամենտարիզմի կայացման և զարգացման համար բավարար չէ խորհրդարանական վերահսկողության օրենսդրական առկայությունը, անհրաժեշտ է նաև գործնական միջոցառումների հետևողական իրականացում։ Այդպիսի գործիքակազմերը բազմաթիվ են՝ լսումներ, հարցապնդումներ, քննիչ հանձնաժողովներ եւ այլն։ Իսկ մեր երկրի աղետալի իրողության պայմաններում ընդհուպ միջև տեղերում իրավիճակին ծանոթանալու եւ լուծումներ առաջարկելու գործառույթ։ Ընդ որում խորհրդարանական վերահսկողության թիրախում պետք է լինի ոչ միայն կառավարության գործունեությունը, այլև պետական մարմինների, որոնց ձևավորման ազգային ժողովը մասնակցում է և նույնպես գործադիր իշխանություն են։ Այս ամենը հաշվի առնելով կարող ենք փաստել, որ սկսած 7-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքներից մինչև այսօր գնահատական չի տրվել և չի վերահսկվել Արցախյան վերջին պատերազմի հետևանքով ռազմաքաղաքական իրավիճակին և դրանից դուրս գալու ելքին։ Վերահսկողության առարկա չեն հանդիսացել նույնիսկ այս պահի համար այդքան կարևոր անվտանգային համակարգի ռազմավարական պլանավորման բացակայությունը և թերությունները։ Իսկ օգոստոսի 30-ին անհատ կորած զինծառայողների հարազատների հետ հանդիպման ժամանակ նույնիսկ պարզ դարձավ, որ անգամ գերիների պատանների անհատ կորածների հարցերով հանձնաժողով չկա և մինչև հիմա 2 ամիս անց այդ թերությունը չի վերացվել։ Մեր խմբակցության կողմից բազմիցս ազգային ժողով են հրավիրվել ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, պաշտպանության և արտաքին գործերի նախարարները, գլխավոր դատախազը, գործառույթ, որը պետք է իրականացներ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը, սահմանային իրավիճակին, ճանապարհների, անվտանգության խնդիրներին վերաբերող հրատապ հարցերի վերաբերյալ պարզաբանումներ ստանալու նպատակով, որով ստիպված էինք հրատապ քննարկում իրականացնել հենց այսօր, և որը փաստեց, որ ծայրահեղ անհրաժեշտություն է պատասխանատուներին պարլամենտին հաշվետու լինելը։ Գործող կառավարությունն ամեն քայլ կատարում է սեփական քմահաճությամբ, լիազորությունների գերազանցմամբ, հաշվի չնստելով ոչ համապարտադիր նորմերի կարգավորումների, ոչ էլ ժողովրդի հետ։ Այնինչ խորհրդարանական կառավարման ձև ունեցող երկրներում ժողովրդավարության հիմքը կառավարության կախվածությունն է խորհրդարանից։ Իսկ նշվածը ենթադրում է, որ գործադիր և օրենսդիր իշխանությունների միջև հարաբերությունների հիմքում ընկած է խորհրդարանի առջև կառավարության քաղաքական պատասխանատվության սկզբունքը։ Ահա այստեղ է, որ ազգային ժողովը լուրջ անելիքներ ունի։